Bai Luis, Bai Luis Sirelineres. Sasa ca ușa, Bai Luis. Ha? Sasa ca ușa, Bai Luis. Aha. Sirelineres, ai sorba holovacum, mi-a simpatrastum, ec vercin șergeanum, șat hait ni, dar țați, dar ați îngătați, trendain, torti de sac, tip tort. Iar că ne-ar torte ci un enal, tăbi, zeu, mi-a ce am drama banacana, patrastel tip tort, paix. Ունենալ թվի տես, որովհետև ես պատրաստելու եմ սրտիկի այս այս ֆորմայով տորտ, թիվ տորտ սրտիկի ֆորմայով, հրաշալի պարակապակցություն։ Մի խոսքով, հաստատ հասկացաք ինչի մասին է խոսքը, եթե ոչ, այստեղ նկարներ կդնեմ մի քանի հատ, որ պատկերացում կազմեք ինչի մասին է խոսքը։ Ես ուրեմն պատրաստելու եմ առաջին անգամ, դրա համար կհետևեմ Նելի Բաղադրատոմսին, իր վիդեոն այստեղ միտեղ կտեղադրեմ։ Ցանկության դեպքում կարող եք անցնել նայել։ Ձեռնոց եմ դնում, որ սկսեմ։ Առաջին անգամ եմ պատրաստելու, բայց վստահ եմ, որ համով կստացվի, որովհետև Նելի պատրաստածը փորձել եմ ու շատ-շատ եմ հավանել, շատ համեղ, պիսոչնի, տենց շատ նուրբ խմոր է ստացվում։ Հուսամ, որ իմ մոտ էլ լավ կստացվի, որովհետև սիրով եմ պատրաստելու։ Այստեղ ես ունեմ բաղադրատոմսը, չնայած որ շատ բան չի պահանջվում, ընդամենը ալյու, շաքարավազ, նուշի, փոշի, կարակ և երկու ձու։ Հիմա ես երկու հատ ձու հանեմ։ Երկու ձույա։ Ուրեմն, ինչա պետք անել, մոտավոր 280 գրամ կարակ, ես 3 հանել եմ սառնարանից ու թողել եմ սենյակային ջերմաստիճանի, որ ինքը լավ հանելի։ Ուրեմ, երևի սա շատ փոքր կլինի, դրա համար ես այս ամանի մեջ կսարքեմ, դա էլի ուտելու չի։ Ուրեմ, բաղադրատոմսը պահանջում է 500 գրամ ալյուր, որը ես կլցնեմ մոտավորապես այս բաժակով, 2 ոչ լիքը բաժակ, այս ենց ինձ թվում է, բավական կլինի, ջան, սկսեմ դու խառնի, 1, 2, 2 բաժակ ալյուր, ոչ շատ լիքը, շաքարավազը 150 գրամ է դրված, եկ եկերի մոտավոր, ինչ թատ ես ուրանը, ես կլցնես, այս կարծում եմ, հա հենց 150 գրամ էլ, մեջը մնացել է, այս էց, պերցրում, գթալով չէ, դենց լծրում է չէ, որ հումա սարկենք արդեն, ինձ լծրում է չէ, գայնեն, ինձ օգնում է, կամ խանգարում է, չգիտեմ, այս նուշի փոշի է, նուշի փոշի, եթե խանութի չկարողանաք գտնել, ուրեմ գնեք 50 գրամ ապեք, ես մի քիչ ավել կլցնեմ, որտեղ շատ համով է ու շատ յուրահատուկ համ է տալիս խմորին, կարող եք գնել 50 գրամ սենց մի բուր, մի քանի հատ նուշ, բովել, որպիսի վրայի կեղևը կարողանաք հեշտությամբ հանել ու կամ ջեռոցը կարող եք դնել, վրայի կեղևը հանեք ու բլենդերով իրեն դարձրեք այսենց փոշին, ինքը շատ համով յուրահատուկ համատալիս ամեն տեսակի խմորեղենի, սա ինձ մոտ 125 գրամ է, դա նշանակում է, հա, որ մենք պետք է օգտագործենք կեսը, տեսնեմ, ինչի՞ չէ վեցնենք, թող համով լինի, այսենց, Մանելին կասիելի բաղադրատոմսը փոխեց, խառնեց, այսենց, եվ բաղադրատոմսի մեջ չկա, բայց ես սիրում եմ ամեն ինչին ավելացնել վանիլ, ինչ ավելի համովացնելու համար, այսենց խառնում ենք, չէ կլինի, որ դու չխառնես, որ ես, ու այստեղ ավելացնում ենք կարակը, այսենց հալվել արդեն ամբողջությամբ կարակը ու սկսում ենք այսենց երկար ու ձիկ խառնել, մինչև մի քիչ կարակ խառնվի,
Չեմ հիշում։ Նելին անմիջապես էր ձունը ավելացնում, թե կարակը մի քիչ խառնում էր, հետո մի քիչ խառնեմ, հետո կավելացնեմ։ Այսինքն։ Այսինքն։ Ձվերն էլ կոտրեցի վրան արդեն ու միասին խառնենք, տեսնենք ինչ է ստացվում։ Ստացվեց նմանատիպ զանգված, ոչ շատ թույլ, որպեսզի հնարավոր լինի կրկնակով հետո սառելուց հետո բացել։ Դե ընթացքում արդեն նայեք, ինձ թվում է մի քիչ 50-100 գրամ ալյուր ավելացնելուց ոչ մի սարսափելի բան չի լինի։ Դրանից խմորի որակը չեմ կարծում, թե ընկնի։ Այսինչ։ Այսինչ։ Իդեպ ես նույն բավարժատոմսով կարող եք խմորը պատրաստել, սարքել աշխարհի ամենահամով, անմահական թե համ, թե բույր ունեցող պեչենիները։ Եթե այս խմորից ավելանա, իսկ ինձ հաստատ թվում է, որ սա շատ-շատ է, որովհետև շատ հաստանել չի կարելի։ Ոչինչ, ես անպայման սրանից կսարքեմ շատ համով փոքրիկ պեչենիներ, կարիչներ կուտի, չէ՞, մամայի հետ։ Պեչենիներ։ Հա, պեչենիներ։ Վերջ, իմ խմորը արդեն պատրաստ է, ես այն կբաժանեմ։ Քանի մասի բաժանենք, ինձ թվում է սրտիկի համար այսքանը բավական է լինելու։ Հա։ Հա։ Ոթոխես պեչենի։ Ես ինձ գնդեր կանեմ հիմա, հերթով տոպրակով իրենց կծածկեմ։ Սննդի թաղանթով։ Քո տոպրակով ծածկես։ Սննդային թաղանթով, որ ոչ չորանա։ Այս տոպրակների մասին էր խոսքը գնում։ Այսպես կբացենք, սա կդնենք մեջը, կփաթաթենք, ոչ չորանա, որ այսպես իրեն դնենք սառնարան, ինձ պետք է տեղափոխել սառնարան, մոտավորապես 2 ժամ գոնե։ Վերջ, իմ գնդերը պատրաստ են, 4 գունդ արդյունքում ստացվեց։ Այսպես հիմա ես իրենց կտեղափոխեմ սառնարան, որպեսզի մի 2 ժամ սառեն։ Իսկ մենք կհանդիպենք 2 ժամից, չէ՞։ Անցավ մի քանի ժամ, մոտավորապես մի 4 ժամ կասեի։ Իհարկե 2 ժամը լրիվ բավական էր խմորը սառնարանում թողնելու համար, բայց ես մի քիչ շատ թողեցի, որովհետև ուրիշ գործերով էի զբաղված։ Հիմա այստեղ ունեմ գյուղացուկ, որի վրա բացելու եմ խմորը, ֆորման, որի օգնությամբ պետք է կտրեմ, եւ կրկնակ։ Հա, չմոռանանք դանակ հանել։ Սրանով կփորձեմ դնել։ Մյուս դանակը ամուսնուս խնդրեցի, որ տանի ու սրի, սպասեմ մինչև երեկոյան ծերի հետ։ Բավականին ընդարձել է խմորը։ Մոտավորապես այս չափի պետք է բացեմ, այսքան։ Թուղթս լրիվ յուղոտվեց, բայց ոչինչ։ Խմորը շատ փափուկ է ու շատ հեշտ է իր հետ աշխատել, այնպես որ վախենալու ոչ մի բան չկա, շատ փափուկ, լավ խմոր, շատ սիրուն է։ Իմ կարծիքով 3 սրտիկ կսարքեմ, որ մի քիչ բարձր լինի ու 3 հատ իրար վրա կդնեմ։ Սրա բարձրությունը մոտավորապես մի կես սանտիմետր է, մի 5 մմ։ Ահագին բարակ է, սա կարող եմ ամենը վերևում դնել, որ շատ ծանր չլինի։ Մյուս 2-ն էլ սառնարանից հանեմ, կրկնակեմ, կտրեմ ու միասին դնեմ ջեռոց։ Սիրելիները, ես իմ 3 հատ սրտիկը կտրեցի արդեն ու հիմա դրել եմ սառնարան, ինչև ես մնացածը կտրեմ,
Այստեղ է ֆորմաներ եմ հանել մի քանի հատ, աստղիկ, սրտիկ, ծաղիկ, այնպես բաներ, որ այն մնացածներ ահագի խմոր ա մնացել։ Դրանցով կտրենք ու պեչենիներ կտրենք համով։ Ուզում եմ ասեմ, որ անպայման փորձեք այս բաղադրատոմսը։ Հաստատ գիտեմ, շատերը պատրաստած չեք լինի։ Եթե նույնիսկ այդ number cake չսարքեք, տորթի տեսք չտաք իրեն, այսպես փոքրիկ պեչենիներ կարաք սարքեք, հա, շատ համով ա ստացվում։ Ուզում եմ մի բան էլ ասեմ, որ չվախենաք էքսպերիմենտներ անելուց, ինչ-որ բաներ ավելացնելուց, ինչ-որ բաներ պակասացնելուց, օրինակ, եթե նուշի փոշի, հաստատ գիտեմ, ոչ մեկի տանը այդպես ոչ նուշ, ոչ էլ նուշի փոշի, միգուցե շատերի տանը չգտնվի։ Մի վախեցեք ինչ-որ ուրիշ բանով դա փոխարինելուց, կամ ասենք, եթե ինչ-որ մեկը նուշ չի սիրում, հանգիստ կարող եք նուշի փոխարեն, օրինակ, պնդուկը բովել, պնդուկի այդ կեղևը հեռացնել ու պնդուկի փոշիով անել, ինչպես կցանկանաք, ես ոչ մեկին չեմ ստիպում, ես ինքս էլ չեմ հետևում բաղադրատոմսի, ոչ էլ ստիպում եմ, որ ինչ-որ մեկը իմին հետևի, ես ձեզ ներկայացնում եմ այն բաղադրատոմսը, որը շատ լավ ստացվում է։ Մնացածը թողնում եմ ձեր հայեցողությանը, եթե կարող եք իմ բաղադրատոմսը փոխել, ստանալ ավելի հաջող բաղադրատոմս, ես դրանում ոչ մի խնդիր չեմ տեսնում, ընդհակառակը, ես դա պարզիցել պարզա, որ ամեն մեկս մեր ձեռագիրը ունենք և մեր բոլորի համային ապարատները այնքան տարբեր են, որ պարտադիր չի, որ ինչ-որ բան, որ ինչ շատ ա դուր գալիս, ձեզ դուր գա կամ հակառակը, այնպես որ ամեն մեկս մեր ձեռագիրն ունենք ու ընդհանրապես պարտադիր չի, որ մեկի ձեռագիրը բոլորին դուր գա, չէ, այդպես ա, միգուցե մեկը մի քիչ գեղեցիկ ա գրում, մեկը մի քիչ ծուռ ու մրտիկ, կարևորն այն ա, որ բոլորս տարբեր ենք, ինչ ա, այնպես որ խոհանոցում և ընդհանրապես, ես արդեն զգացած կլինեք, ես սիրում եմ ազատություն, ես չեմ սիրում պարտադրանք, բաղադրատոմս, հետևել և այլն, կետարկետ, չէ, արեք այնպես, ինչպես ձեզ ա հարմար, եթե կարծում եք, որ այդպես ավելի լավ կստացվի, ինչը չփորձել, չփոխել ինչ-որ բան, կամ ձեր ձեռագիրը դրանում չարտահայտել, ցույց չտալ, ես խնդիր չեմ տեսնում, ասեք համաձայն եք իմ հետ, թե չէ։ Գայիկ ջան, ի՞նչ ես անում բոլես։ Բացում եմ այս կողմը։ Ոնց հասկացաք, Գայինեն այս ընթացքում քնեց, արթնացավ, մի քանի ժամ անցել է արդեն, մինչ ես այն սրտիկներն էի կտրտում, վերջացրեցի, ինքը զարթնեց, պեչենիներն էլ միասին կկտրենք, հա՞։ Ո՞ն ես ուզում, որ ուտես, սրտիկը, թե աստղիկը, թե ծաղիկը, որը, որից շատ սարքենք, աստղներ, աստղներ ես ուզում, լավ, ուրեմն շատ աստղներ կսարքենք, սա նորից ձնեմ սարնարը, մինչև մյուս գունդը բացեմ, սա թողել մյուսից սարի, ինչքան կաքա լինում, ենքան դժվար ա քնում, այդ աշխատել իրականում, աշխատել, սրտիկ կարգերի սարքեր, մի հատ այդիթեն ամբողջական նկատի ունեմ, երկու սրտիկ պատրաստեի, ես բաղադրատոմսը այնպես է դրել, որ մեկ տորթի չապով լինի, որովհետև իմ մոտ բավականի շատ աստացրել, ես կես չապով կգրեմ, այսինքն ես քանի պատրաստած խմորով հնարավոր է երկու սրտիկ տորթ սարքեր, սպասիբ ալ ես բացեմ վերջացնեմ նոր, հա, որ շատ հաստա, իսկ վերջում զարդարանքը տորթի կլինի պահի թելադրանքով, այս պահի դրությամբ միայն գիտեմ, որ վրան լինելու են հատապտուրներ, այսինքն ելած, հա, կանեմ, ելած, մարոգինա, մալինա, հապալաս, դեր տարբեր բաներ, դեր կոնկրետ ընդվորդ մի չպան չեմ որոշել, գնացինք, սրանից ուզում եմ երկու հատ անեմ, սրա հետ կապած նպատակներ ունեմ, աստղիկներ սարքեն գայուշից համար, այդ կտրելու համար չի բարիս, այդ ուրիշ բանի համար եմ ես վերել, ուզում եմ մի քանի հատ բեզը սարքեմ, չգիտեմ, որը կսարքեմ, թե չէ, մի քանի հատ էլ սրտիկ կտրեմ, կարողա սրտիկով էլ զարդարենք, մեկ էլ տեսար,
Որոշեցի իրենց անունի տառերը սարքեմ, տեսնեմ ինչպես կստացվի, ձեռքով եմ արել։ Օգնում եմ քեզ։ Սրունի սարքեմ։ Սրտիկներ կտրտեմ, հավեսի եմ ընկել։ Ես փոքրիկ սրտիկի ֆորմա չունեմ, որ կտրեմ, բայց այսենց նկարչություն եմ արել։ Միշտ այսենց այն ինչ որ բան սարքել եմ։ Ես պետք է ուղղի զով։ Ես ատվիկ։ Չնայած գոհեմ, դա ապացուցում է ինքը, որ ցանկության դեպքում ամեն ինչ հնարավոր է անել, նույնիսկ եթե չկա ոչինչ, բացառապես ոչինչ։ Հիմա անցնում եմ սրտիկը հավաքելուն, ուրեմ համեմատաբար ամենահաստ շերտը դրել եմ ներքևում, հետո այս սակը դնեմ, հետո ամենաբարակը վրա։ Այս փոքրիկ սրտիկներն էլ ուզում եմ փոքր-փոքր սարքեմ, այդ արդեն ընթացքում կտեսնեք։ Կրեմը անելու եմ այսենց կրեմ, փոշի կրեմ, որը ովքեր այստեղ են ապրում, կգտնեն թուրքական խանութներում այսպիսի կրեմներ։ Իսկ ովքեր էլ չէ, ուրեմ կսարքեք այնպիսի կրեմ, որը բավականին պինդ լինի ու կարողանա այս բիսկվիտի ծանրությանը դիմանա, այսինքն սովորական օրինակ, եփովի կրեմով սա չեք կարողանալ, որովհետև կողքերից դուրս կգա։ Ցանկացած կրեմ, որը պինդ կլինի, որ ծանրությանը դիմանա ու չփչացնի ձեր աշխատանքը, կարող եք անել։ Խնդրեմ, արդյունքում ստացվում է այսենց պինդ կրեմ։ Իսկ կրեմով ձևավորելու համար օգտագործելու եմ այս երկու գլխիկները ու երկու հատ էլ տոպրակ։ Կարող եք նաև սովորական տոպրակի ծայրից ուղղակի կտրել ու գլխիկները անցկացնել, կամ եթե այս կլորով պետք անեք, ոչ մի բան անցկացնել պետք չի, հենց այսպես էլ տոպրակը կարող եք կտրել ու անել։ Այսպես ծայրից կտրում եք սովորական խոհանոցային տոպրակը, եթե չունեք նմանատիպ հարմարան խանութներում վաճառում են արդեն ծայրը կտրած ու եռանկյունաձև տոպրակներ, բայց բնականաբար ոչ միշտ ու ոչ բոլորի տանը դա կարող է լինի, դրա համար ուղղակի կտրում եք տոպրակի ծայրը ու ես սրանով էլ հենց կանեմ, հետո տոպրակը ներում եք, շատ ավելի հեշտ, ոչ պետք է լվանալ, ոչ էլ ուրիշ բան։ Ուղղակի այստեղից անպայման ֆիքսեք սկոճով կամ ինչ-որ բանով, որ կեսից դուրս չգա գլխիկը։ Այսենց ամենասովորական սկոճով ֆիքսում եք, որ հանկարծ կեսից դուրս չգա գլխիկը։ Մամա, ձեր գործը չդժվարանա, հա՞։ Այսենց լցրեցի, հիմա դնեմ սառնարան մի քիչ սառի, որ ավելի հանգիստ ու ավելի հեշտ սկսեմ աշխատել։ Վերջ, գնացինք, այս կրեմս մի քանի րոպե, մի 5 րոպե, հա, շատ չէ, դրեցի սառնարան, որովհետև որ սկսում ես արդեն անել, ձեռքիդ մեջ հալվում է, ասցի թող մի քիչ սառի նոր։ Լավ կլինի թե չէ, ի՞նչ ես մտածում։ Ի՞նչ է։ Տորտիկը լավ կստացվի թե չէ, ի՞նչ ես կարծում։ Կարծում եմ մետանից։ Կարծում եմ։ Ոնց հասկանում եմ, ուն կրեմը քչություն անելու ու չի հերքի, որ ես երեք սրտիկը իրար վրա դնեմ, ոնց հասկանում եմ, որովհետև ոնց որ թեքին շատ կրեմ չի մնացել, սա այն արդեն պրծավ, չի պատկերացնում, որ այսքան շատ կգնա։ Իդեպ շատ զգուշ պիտի վարվեք այս բիսկվիտների հետ, որովհետև ահա որ հեշտությամբ իրենք կոտրվում են ու ինչպես տեսնում եք, իմ մոտ կոտրվել են երկուսն էլ նույն ձևով, նույն ոճով, բայց ոչինչ, ինձ կանեք, որ չի երևա։ Ուրեմն, քանի որ իմ կրեմը քիչ էր վարդագույնը ու հաստատ չէր հերիքի, որ ես մի հատ էլ շերտնեի, վրան անեի, հետո մի հատ էլ հաջորդի, սպիտակ կրեմ ունեի ստեղ պատրաստ, մի հատ էլ սենց մեջտեղով գնացի, որ մի քիչ
ավելի բարձր կանգնի, որովհետև ուղակի երկու հատ եմ դնելու իրար վրա, ասեցի շատ ցածր չստացվի։ Սրտիկս արդեն սառեց։ Հիմա պատրաստվում եմ երկրորդը վրան դնեմ, ափսոս որ կոտրվել է, բայց ոչինչ, սենց մաս-մաս տեսնեմ կարող ճիշտ տեղը դնեմ թե չէ։ Այսինչ երևի։ Ես համոզանքի։ Ես փոքե։ Թողեցի սառել, որ դնեմ, հանկարծ կրեմը չնստի։ Ինչ է ապոկվե։ Ոչինչ։ Ինչ է ապոկվե։ Ինչ է ապոկվե։ Ինչ է ապոկվե։ Ճորթվել է, բան ես։ Ինչ է ճաթվի։ Բայց չանեմ ճաթվել, էլի։ Ոչինչ։ Բայց չանեմ ճաթվել, դա ճաթվել է։ Հա, ոչինչ, ճաթվել է, ճաթվել է։ Նրանք կրեմ ենք անելու, մեկա չի երևա։ Մամո։ Ինչ որ Էս էլ եմ ասում, շատ ցուրտ կվարվեք ձեր բիսկվիտների հետ, շատ մոտ են։ Երկրաշարժից փրկված սրտիկ եղավ։ Վրայի շերտը ուզում եմ այս մյուս գլխիկով անեմ, ոչ թե սովորական կլորներով, տեսնենք ոնց կստացվի։ Իդեպ ընդհանրապես փորձառություն չունեմ Ես տեսակ կրեմի հետ աշխատելու, ընդհանրապես ես կրեմով զարդարելու մարդիկ կան, որ սենց արագ-արագ մի քանի վարկյանում սական էին, բայց Մուսոտիկն է կտաս։ Ոնց որ թե վատ չի ստացվում, մնաց այսքան մասը, կրեմս վերջացավ, հիմա այն մնացածն է լցնեմ ու շարունակենք։ Վերջ, իմ սրտիկը պատրաստ է, մնաց մտածեմ, թե ոնց եմ իրան զարդարելու։ Ինչ ես իրան զարդարելու։ Որոշեցի այս տառերը ու սրտիկները իրանց համար ջնարակ սարքեմ, սպիտակ, ու իրանց վրա վրձինով այդպես ջնարակ անեմ, իսկ ջնարակի համար մեզ անհրաժեշտ է թափեց մամա։ Ինչ թափես։ Շաքարի փոշի։ Շաքարի փոշի ու լիմոնի հյութ։ Կարող եք սովորական կիտրոնն էլ ճզմել, հյութը։ Ես կիտրոն չունեմ, հիմա սա կօգտագործեմ։ Մի փոքր կիտրոնի հյութ եք անում շաքարի փոշու վրա։ Այսինց խառնում ենք, տեսեք ինչ է ստացվում արդյունքում։ Այսպիսի սպիտակ ջնարակ, որը քսելուց հետո, մի քանի վարկյան հետո քարանում է թողած թաբլիթի վրա։ Օրինակ եկեք այս սրտիկի վրա փորձեմ հիմա։ Ստացվում է այսենց մի հատվան, հեսա ես իրանք սենց կթողնեմ, մի քանի վարկյան հետո ընդամենը, ինքը կչորանա։ Ինքը կչորանա։ Որովհետև սա մի քանի վարկյանի չորանում ու հետո որ ձերկ տանք նույնիսկ ոչ մի բան չի լինի, ոչ էլ վրայից կթափվի։ Հա։ Եկ ես տառերի վրա էլ անեմ, թող մի քիչ տեսքի գան, սենց շատ անշուք են, սենց որ մնա դրպարտ են։ Մեկ արդեն գեղեք կապեց վրան։ Ես ջնարակի ձևը սովորել եմ ֆրանսիացիներից, իրենք ամանորին Ֆրանսիայում կա այդպիսի մի շրջան, Ալզաս անունը, չգիտեմ Ֆրանսիայում ապրողները ծանոթ կլինեն թե չէ, ամանորին իրենք մենք ոնց էինք առաջներում թխել ղազաններով գաթա, գաթա առիթներին եւ այլն ու երկար պահել։ Իրենք այդտենց մեծ ամաններով շատ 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 թխում են այսպես թխված թաբլիթներ, փոքրիկ փոքրիկ պեչենիներ տարբեր ֆորմաներով, ու դրանց վրա սա են անում։ Այս տարի ամանորին մենես ֆրանսիացի ծանոթները որոշել էին պատրաստել, քանի որ գիտեն, որ ես սիրում եմ այս քաղցրավենիք պատրաստելը, ինձ էլ էին հրավիրել այդ օրը, իրար հետ պատրաստեցինք իրենց ամանորյա թխված թաբլիթները, ու այդ օրը սովորեցի այս ջնարակի ձևը։ Շատ հեշտ, ընդամենը լիմոնի հյութ ու շաքարի փոշի եւ այսենց սիրուն մանկարական եք։ Տեսեք ինչքան սիրունացավ սրտիկը։ Ինչ որ իսկ առաջ շատ անշուք էր, սենց հաստատ չէի դնի վրան, եթե տենց մնար։ Կարող եք նաև գույն տալ։ Այս փոքրիկ սրտիկներն են, որոշեցի փոքրիկ փոքրիկ տոտիկներ անենք։ Փոքրիկ տոտիկ։ Ինքան ասարեն, որ չի գալիս կրեմս։ Մինի տոտիկ։
սրտիկը։ Մինի սոխանցուն են ուկեր։ Սոխանցուն են կեր։ Չէ, չէ մասի, սա բաղվա համրա։ Դուրի ուտեմ ինչ կոնի։ Այս փոքրիկներին էլ սարքեցի ու դրեցի կողքերը։ Հիմա պատրաստվում եմ վրան զարդարեմ, մտածում եմ, թե ինչ անեմ։ Ասեք, որ սիրունա, դեռ վրեն մրգեր չեմ դրել, արդեն մտածում եմ արժի էլ ինչ-որ բան դնել, թե շեշտը թողել ամսաթվի ու տարրերի ու սրտիկների վրա։ Ինդուրը շատ ա գալիս, չգիտեմ, գրեք ինչ եք մտածում։ Տարերա։ Ուրեմ, մի ամբողջ գիշեր սառնարանում մնալուց հետո հանել եմ իմ տորթը, արդեն հաստատ էս բիսկվիտը փափկել ա կրեմը քսելուց հետո։ Ու մտածում եմ, թե ինչ անեմ, այն վիճակն ա, այն որ կարամ համ սենց թողնեմ, համ լավ ա, համ լավ չի, չգիտեմ։ Սենց թողնեմ, շեշտը կընկնի իրանց տարերի ու ամսաթվի վրա, բայց քանի որ մրգեր էլ ունեմ, ուզում մի քիչ բզբզամ, համ էլ ստեղծեմ փոքրիկ սրտիկ կոնֆետներ ունեմ, ուզում այս իրանց վրա, ընդհիություն, սրանց վրա մի քանի հատ շարեմ, սրանց մասին մոռացել էի։ Մի խոսքով, ոնց որ ստացվի, այտենց մի քիչ սենց բզբզանք, տեսնենք վերջում ինչ կլինի։ Ես էլ ուղեկայում ունեմ։ Չէ, դու մի դիր, խնդրում եմ, ավելի լավ կլինի, որ դու չդնես։ Ավելի լավ կլինի, որ ես էլ դնեմ։ Չէ, ես համաձայն չեմ քո հետ, ես մտածում եմ, որ լավ չի ստացվի, եթե դու էլ դնես։ Այնենց որ խնդրում եմ, որ դու գնաս ու խաղով զբաղվես, օքեյ։ Չէ, չես կարա, ես թույլ չեմ տալիս։ Որովհետև ես մտածում եմ, որ սա քո անելու բանը չի, սա պետք ա մաման անի։ Ինչ պետք ա մաման անի։ Այս գործը պետք ա մաման անի։ Այդ գործը պետք ա։ Իսկ երբ որ դու մեծանաս, այն ժամանակ դու կանես, օքեյ։ Կթողես ինձ։ Հա, ոչ չեմ թողի, որ մեծանաս։ Եվ վերջ, իմ կարծիքով այդքան էլ բարդ չի, սպասում եմ ձեր մեկնաբանություններին, ճիշտ ասած, այնքան երկար տևեց ես վիդեոն նկարել, ես երկու օրա նկարում եմ, արդեն մոռացել եմ վիդեոյի սկզբում ասել էի, որ սա հարսանիքի համար եմ պատրաստում մեր ծանոթներից մեկի ու սա նվերա իմ կողմից, ու ես ժե ու պե տարրերը, որ տեսնում եք, իրենց աման տարրերն են, սա էլ 18:07 իրենց քաղաքացիական հարսանիքի օրը։ Վստահ եմ, իրեն շատ դուր կգա, սպասում եմ նաև ձեր կարծիքներին, այս վերևում էլի երկու սրտիկ են, ավելի հարմար, ուրեմ գեղեցիկ ապսե իրենք չունեին, սա իրենցից եմ վերցրել, որ իրենց տուն ենք տանելու այսպես, այնպես որ ապսեն արհամարեք տակի, գնահատեք իմ աշխատանքը։ Իսկ ես ձեզ ասում եմ ցտեսություն, հուսով եմ, որ վիդեոս հավանել եք ու ինչ-որ մի բանով գոնե ինչ-որ մեկին օգուտ կտա այս վիդեոն, ինչ-որ բան կսովորեսնի, չգիտեմ, կամ ուղղակի ժամանցի համար կնայեք, բոլորի շատ սիրում եմ, ասում եմ ցտեսություն, կհանդիպենք մյուս շաբաթ։ Կհանդիպենք մյուս շաբաթ։